Preston. Tu calsan bizdik de calsan shot marto mstadze. Ushati bet. Sireliner. Բարի գեսօր, հարկավես մեր բոլոր ունգընթիրներուն, ինչպես նաև Վանացայինի դիմատեդրի էջով այսպահուր մեզի հետևողներուն։ Մենք կգտնվինք այսպահում Արալին դունը Սիրելիներ, այս 24 շաբաթվա ընթացքին դիպանանահայությունը ապրեցավ վերջապես ուրախությունը Արալի վերադարձով։ Հոյիտալի պլանի գետրոնական կոմիտեի ներկայացիչ երեսփոխանակու Պակրադունին այսպահ զգայցել է և անշուշտ իր խոսքը պիտի ես է։ Եվ քիչ հետ կմենք կարծրից մնավիճի ունենանք Արալին հետ։ Հանգիստացար։ Այո։ Մարա։ Միակ բանը, որ սկսպես եմ պեսի։ Ոչ մի են ընտանիքի համար ու ազատ արձել միլետ ուրախություն է։ Այլ ստեղ էր, որ աշխարում ենչ ու վահայնգա, ու ազատ անցաղումը գնգադե իր զավգին, իր կրոչ, իր մոր ազատ արցաղին։ Թուն հերոս ապար կացիր արցախ, արցախ մունալու, արցախի հողը բարարդացնելու, արցախը անգախ ամպողջական հերոս պայլու, շպաղտապար այն պանին համար որկացիր ադի չումնած, բայց այդ հողը կեզի վեսներում, նահատակներում, վիրավորներում, կերևարվացներում, արյամբ և բահանչով գավրի։ Եվ եթե հաջողեցան, բոլորս միասին հաջողեցան կեզ ազատ արձակել, դու այդ հայ գնոջ լավակում դիվարն ես, որ անգյատ ասած յուրաքանչյուր մոր, յուրաքանչյուր հոր ջագատը բարձր կվահես, յուրաքանչյուր նահադակի, յուրաքանչյուր վիրավորի, հաշմանդամի ընտանիքին ջագատը բարձր կվահես։ Տարավեցար շատ վստահենք, չարչարվեցար շատ վստահենք, ոչ միայն ֆիզիկապես, այլ և հոգեպես, երբ պիտի թերևս խաչի ճամփան երկար է, ուրեմն պիտի չկարելաս թվարկվել, բայց մարդը վստահ եղիր, որ մենք բոլորս կգողենք, կգողենք, որովհետև դու մեզ ներկայացնես։ Դուն բարձ մարալը չես, որ արձախանց էր, դուն հերոս մարալն ես, որ արձախում վերադարձար, որ ազատակրվեցավ, ազատակրվեցար թշնամիին ջիրաններեն, շնորիվ տարբեր միջամտություններին։ Ինձ համար կարևոր չէ այս պահում, թե դուն ինչպես հոսասար և ով աշխատեցավ, որ ասաս։ Բայց ինձ համար կարևոր է ասել, իբրև պետական երեսփոխան, և հիմա կարես առաջ նախագահին Արդակին նախարարը հետս խոսեցավ ասելու, որ հատուկ բարևները Սմարալին, ուրախ ենք, որ վերադարձավ, շնորհավոր է լա այս վերադարձը, և վստահ եղեք, որ մենք ձեր կողքնենք, ավել ծնելով, որ երբ որ թատ մգավորում եդև բայքարող գա և բահանչող գա, այդ թատը չի մերնիր։ Եվ Մարալ դուն այդ թատի նորորյա մեր վերջի խորհրդանիշներն մեկնես, ամուր մնաս, առողջ մնաս, գորովի մնաս, այդ ճամփան, որ սկսար, պիտի շարունակես, պիտի շարունակես կոնդանիքովդ,
երդասարդներով, երեխաներով, թաղեցիներով, հոն ուր որ ես, բայց անպայման բոլորս միասին ուրիշ շնորհեմ։ Բարի եկել ես, ինչի որ դեր ունենաս, մենք պատրաստենք։ Հիմա գմարեն, տունալբիտիս ես։ Շատ, որին շնորհակալություններս գայտնեմ International Red Cross-ին, որ անցան հովս պանդ այցելեցին, որին շնորհակալություններս Ստիփանանի օգնության խաչին, Արդաքին գործոց նախարարին և ծեր և երեք ուսակցություններ, որ աշխատել են, անհայտ ձերքեր, որ աշխատել են ինձի համար, որպեսի գարենով ես այդ զնդան չեն գրնարսեք, բայց զնդանի պես դեղ մնել առանցի, այդտեղ են ազատելու համար ինձի ժպնաժամ աշխատանքներ թափած են, շատ-շատ խորին շնորհակալություններս գայտնեմ։ Հաջողություն քեզի։ Մենք տակավին երկար ժամանակ կունենանք իրարու հետ զրուցելու, խոսելու, ահակին պատմելիք ունիս վստա, հաջողություն քեզ։ Մերսի ձեր փողինա, բայց կգադար։ BBC, BBC Արաբիա, եթե կարելի հաջիս։ BBC-ն չես, Ջասմինին կողմեմն եմ։ Այո, մեկ վարկեմ, արտվն էտ սպասեն գորդուս։ Դուք միայն մեկ վարկյան ունիք խոսելու, միայն մեկ վարկյան, խնդրում եմ ձեզ։ Այ, այ։ Խնդրում եմ, կարող եք խոսել։ Այ, բարև, մենք երբ գրնանք Ջասմինը ձեր հետ զումով խոսիլ։ Շատ լավ։ Սիրելիներ, մենք շարունակենք, ինչպես լսեցիք, Իտալի Փանանի գետրուան կոմիտեի ներկայացիկ Շերիես Մխան Մհագով Մակրադուրին այցելեց և տակավին կգտնվի այստեղ։ Մենք քանի Մովարյան Մարալին հետ պիտի զրուցենք վանացայինի համար և վստահ ենք, որ աչիկա օրերում շուտով Մարալը պիտի թիմավորեք մեր ստուդիոները մեզ և ինք պիտի խոսի մեզ իր այս փորձառության մասին, իր այս ճանապարհի մասին։ Մենք Մարալ Փարի եք ասեց պիտիսենք քեզի և անշուշտ մեծ ուրախությամբ մենք վերջին 24 շաբաթ մեր ուրախությունը խնես Դիփանանի քո վերադարձով և որ մենք այսօր ավելիով ուրախացանք և այսպես հույսովս սկսանք ապրիլ և ուզեմ ասես այսպես երեկվնե մինչև այսօր որ կամարտիկ հետ խոսեցան, ինչ էին ուսկացումները, վերադարձը ինչպես էր, քիչ մեզի պատմայ մասին։ Շատ շնորհակալ եմ, որ եկաք և ինձի այդքան չէի սպասել ես մտնել օրդը։ Մեր հերոսում ես։ Շատ շնորհակալ եմ, ձեզիալ, ես չէի սպասել իրադարձությունը։ Ուրեմն ես երբ որ երեք շաբթի արդուդանուխ տուրս տուրինակ բզդիկ պեղ գպացին և ասին, որ հավաքի աբրանքներդ պիտի երցաս, հոն արդեն ես ուտերս ատկեցի, չես գրնար երեմ ակայել ինչ ավորահացա ես, ասպասին ուս ինձի ազատությունս, ինձի ազատությունս տվիլ, շատ շնորհակալ եմ ես ասպասին, մանքեցի ապրանքներ։ Եվ սպասեցի, որ ատ թուրը, որ հնով չեր պացվեր ինձ եմ, որ վերջնական պացվեց ավ աչկի սարջևը, ես անդեր ինչպես դուրսելա չեմ գիտեր ասել մեկ ատարձը աստվածի մսի, ինձ մե վերջը եգողները աստ, պանդը ինձ պես տողջը ճարճարվին եմ, շուտ տողել է, ասպանդե մսի, եմ մի կտա եներ չի տարնարով կալեց։ Ինձ իմ գերակ ծեցանանդելի զինվոր, զինվոր են ներեն մեկը։ Եվ
կարմիր խաչեն այն ճալալամունով աղջիկը Ղազախստանել էր, մինչև օդագայան դարին և ներս, մինչև օդանավթերին պասպորներս, Իպարանյան պասպորներս ձերքս տվին և ես ճամպայելա թևի Իստամբուլ, թե եղ շատ երգար էր Իստամբուլի էսկալը, 11 ժամ և մեգում գսեմ, որ աչս տելևոնը տուր ընդանիքիս լուր դամ, չի մեգ են, ոչ մեգը տելևոն չի դվին ինձի, 11 ժամ ես գիտեմ ինչպես անդուցեր եմ ատ օդագայանի մեջը, կիչ մրկալ էի ու կայ գնստեի, կիչ մրկալ էի ու կայ գնստեի և մինչև հաջորդ տրիչկիս ժամը եկավ, ես մինչև երկրորդ տրիչկս օտանավը ելերս չէի թերթեի հավադարոր գարձ էգոր ետ ինձի պիտարնին բիտի դանին մի պանալ իչավ ոտագայանը սացապահարել մինակս մարալ համդել աստել եմ կսենքոր ես ինձի դու մեկար հողս եգավ պանալ դարձը ես ինձի մարալ համդել աստել եմ աստած կեզի հողութ վերատարծուց և թուրսելա ծավակներս ինձի թիմավորեցին արդը չեի գրնալ, որ գենալ պլեի ես չեի հավադալ, որ աստուսո հրաշ կներ ասե ինձ է համար ես պնավ ուշչուն էի, որ գել էի անդեղ է ինչ ծերկ, որ վրաս աշխադեց աղոտքներ, որ վրաս ինձի համար էի աստուցվեի ամերի լավը թող գտնան շամը կյանքըտ պողպածան։ Այս հիմա բոզերը դասարիս դասկոր կյանքը պողպածան։ Այս շատ մակիտեմ հող, որ ես շատ առողջ վիճակի մեջ չեմ թերերով և ասանք եմ չամ, բայց գիտեմ, որ ես զորավոր եմ աձերիներ գային կերինները, արին, որ պիտի ինձինքս պիտի վիրավորեմ, որև ուշչուն էի, որ պիտի ելնեմ, վերջը դղաս և աղջիկս թիմացիս ու կային մամամում էի, կես ես ասեմ, կսեմ, միներ, հետ արդակնուց ինձ արը կտապեի հանում, որ մեկադա ետ չարնեմ սելով, երեկ չորս պաղնիքի մեջ դեսա, բայց չեն գիտել էր մասնավոր թրած էին, կամ ինձ մի առաջ եգողները թապած էին, չեն գիտել, բայց կանի մանկան ուզեցի ընել, ոչսի, ես գավատներ ուստ կովիտի երտամ, անբայման ես ասված ինձի գսիր է ասկե առաջ մեծ ակսիդամը անցուցեր եմ և ազատ է միսի, նորեն միտ ազատ է ասված ինձի ես։ Եվ նորեն ազատ պարկ, հազար պարկ, որ զավակներուս, մամա ես մերանց կգարձ էի, որ ասեմ մամաս բիլի չիտի մամա հիմա, ծավիս ես ինձպես ինձ զավակներուս ծավի, չորդ մամա հիմա բիլի չիտի մանաստի։ Ավերի չեմ զերքին շնորդար եմ, որ աշճամանակ եմ դրամատ է ձյուզիք, եսի համպերություն բիտի մաղթենք եմ, մի կաղութեն բանանայությունը, հայությունը համայն աշխարի հետը դեմ, հողքի դեմ, գզորացին կեզի, իրենց աղոտներում մեջ կիշենք ես, ամեն որ ամեն բարկան, մենք հետը դենք առանցին չես չմ ընդածես այդ մասկը։ Որորին առանցին տեսնում իրտակարը։ Մերսի շատ։ Սիրելի մեր, ինչպես որ հետևեցակ, Մարալին զրեց մեր առաջին բանացայն են, ստով եմ, որ կալի կորերուն մենք ավելի լավ պայմաններում է, չպետի մավորենք Մարալը մեր ստությունները ներսի ավելի գսորությանք հետ